Մոսկվան ասիմետրիկ հակահարվածով է սպառնում Վաշինգտոնին, եթե ամերիկյան զենքով ուկրաինացիները կրակեն իրենց սահմանների ուղղությամբ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը խոստանում է, Միացյալ Նահանգները կզղջա, որ թույլ է տվել ուկրաինացիներին օգտագործել ամերիկյան զենքերը Ռուսաստանի դեմ։ Պատասխանները կարող են լինել ասիմետրիկ, եթե ուկրաինական կողմը հարվածներ հասցնի Ռուսաստանի տարածքում տեղակայված ռազմական օբյեկտներին։ Վաշինգտոնը բավականաչափ անպատասխանատու է գործել Կիևի բոլոր հանցագործությունները ներելով։ Նրանք ոչինչ չեն անում կասեցնելու Կիևի վտանգավոր ու սադրիչ քայլերը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարն է օրեր առաջ հայտարարել, որ Բայդենը անձամբ է համաձայնություն տվել ամերիկյան զենքերով թիրախավորել Ռուսաստանը։ Արևմուտք Ռուսաստան փոխադարձ սպառնալիքների ֆոնին Ուկրաինայի նախագահը իր գոհունակությունն է հայտնել Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարին։ Զելենսկին երկար էր համոզում Եվրոպային ու Միացյալ Նահանգներին, որ թույլ տան ուզածի պես օգտագործել արևմտյան զենքերը։ Նախկինում ՆԱՏՕ-ն Կիևից պահանջում էր, որ ուկրաինացիները արևմտյան զենքերը կիրառեն բացառապես Ուկրաինայի տարածքում պաշտպանվելիս։ Իսկ Նիդերլանդները մտադիր է Կիև տեղափոխել F-16 տեսակի 24 կործանիչ, դրանք ևս կարող են օգտագործվել Ռուսաստանի դեմ։ Նիդերլանդների պաշտպանության նախարարն ասել է, որ իրենք սահմանափակումներ չեն դնելու Կիևի առաջ։ Երբ մենք զենքը տալիս ենք ուկրաինացիներին, նրանք են ստանձնում դրա վերահսկողությունը։ Գործընկերներին սթափության կոչ արել Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը։ Նա ինչպես միշտ դժգոհել է Կիև զենք ուղարկելու արևմուտքի քաղաքականությունից։ Ուկրաինային տրամադրվող ռազմական օգնությունը Օրբանը համեմատել է առանց արգելակների գնացքի հետ։ Այն, ինչ Հունգարիան անում է, ոչ այլ ինչ է, քան գնացքը կանգնեցնելու փորձ։ Պետք է սեղմել վթարային արգելակը, որպեսզի գոնե ցանկացողները կարողանան ցատկել, քանի դեռ ուշ չէ։ Գնացքից ցատկող Օրբանը հետո շարունակել է. Եթե Եվրամիության ու Ամերիկայի գործընկերները որոշել են խառնվել ուկրաինական հակամարտությանը ու ուղիղ պատերազմել Ռուսաստանի դեմ, ապա Հունգարիան չի պատրաստվում զոհել իր զավակներին։ Պատերազմի գնացքի վրա կարծես արգելակ չկա, իսկ մեքենավարը խելագարվել է։ Մենք թույլ չենք տա, որ մեր երեխաներին ու թոռներին մեքենաներով ուղարկեն ուկրաինական ճակատ։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։